Էներգախնա յո համակարգով լուսավորվող բնակավայրերի թիվը կավելանա 1-ով։ Վիվասել MTS-ն ու բարի բնության եւ մշակութային արժեքների պահպանման հիմնադրամը կլուսավորեն նաեւ Վայոց ձորի Սերս համայնքի փողոցները։ Գյուղացիների խոսքով Սերսը հին պատմություն ունի, ասում են առաջին բնակիչներն այստեղ եկել են Սալմաստ գավառից։ Այս համայնքը գիշերային լուսավորություն տարիներ շարունակ չի ունեցել։ Համայնքում կա ընդամենը 1 լուսարձակ։ Գիշերները չենք կարողանում տեղից-տեղ շարժվել, մութ է լինում։ Արջերը գյուղում ման են գալիս, վախենում ենք։ Տնամերձերը չեն կարողանում գիշերով ջրել, ջուրը քիչ է ջրովի ջուրը։ Նոր է եկել, զարմանում էի, որ լույս չկա, մանավանդ երեկոյան ժամերին, ուզում էի դուրս գայ ինչ-որ մի տեղ գնայի ամուսնուս հետ, մութ էր, լույս չկար, ուր գնայինք, ստիպված կամ տուն էինք, կամ գնում էինք վայք, հիմնական է դեր։ Վիվասել MTS-ի ու վարի բնության և մշակութային արժեքների պահպանման հիմնադրամի աջակցությամբ այս տարի Սերս համայնքում կսկսվեն լուսավորության աշխատանքները։ Գյուղում կկառուցվի արտաքին լուսավորության էներգախնայող համակարգ։ Մեր գյուղում լուսավորություն չունենք։ Գյուղը գալու համար վերիտե գիշերը կա, կարողա չգտնեք գյուղի տեղը։ Կլուսավորվեն գյուղի կենտրոնական փողոցները, 1400 մետր տարածք, կտեղադրվի 39 LED լուսարձակ։ Ենթակառուցվածքի զարգացումը կնպաստի գյուղում կյանքի աշխուժացմանը։ Նոր համակարգի շնորհիվ գյուղը կխնայի նաև ֆինանսական միջոցներ։ Ներդրվող համակարգը ամբողջ աշխարհում համարվում է լուսավորման ամենաէներգախնայող միջոցը։ Արփի Մուրադյան, ժամը լրատվական։